բանակը քայքայել են 18 թվականից սկսած, առաջնորդը, երբ ասում եմ ուժեղ առաջնորդ, հաստատ Նիկոլ Փաշինյանը չի գալիս ինձ առջև, ուղղակի խայտառակությունն էր և հայտնի կադրերը, երբ Ռաժոկը չէր կարող միացնել Կալաշնիկովի ավտոմատը։ Այսպիսի գերագույն գլխավոր հրամանատար ենք ունեցել։ Եվ երրորդը փչացրեց հարաբերությունները մեր դաշնակցի հետ։ Ուրեմն երեք այդ կարևորագույն կոմպոնենտներ մտածված հետևողական քայլերով քայքայվել են։ Արդյունքը շատ ծանր էր ժողովրդի համար, բայց գինը այդ սխալների համար տվել է մեր ժողովուրդը։ Բազմաթիվ զոհերով, վիրավորներով և տարածքային կորուստներով։ Եվ այդ հիմարությունների, այդ սխալների հեղինակը ոչ թե գին չի տվել, պրեմիա է ստացել, լուրջ։ 21 թվականին ընտրվել է, նորից ընտրվել է վարչապետ։ Ուրեմն ողբերգության համար, իր սխալների համար ժողովուրդը գինը տվել, բայց այդ սխալները կատարողը պրեմիա է ստացել։ Էն էլ ինչ պրեմիա։